Տիկին Զորաբեն Ասքանը, կներեք ժամանակը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, շատ համապարփակ ներկայացնելու համար, կարծում եմ նաև ասելիք դեռ շատ կա լիարգումարուն հնարավորություն կունենաք այն ինչ որ չասեցիք ավելացնել, հարցեր մարդու իրավունքների պաշտպանին, խնդրեմ Տիկին Սամսոնյան եւ Նախ շնորհակալություն պարոն Թաթյան, բարեկարգչային մշակված զեկույցի համար։ Ես կարծում եմ այն նախարարության եւ գերատեսչությունների առհասարակ որոշումներ կայացնողների սեղանին մի տարի չի վերանալու եւ ձեր բոլոր ներկայացրած դիտողությունները հաշվի կառնել։ Երեք հարց ունեմ, առաջինը կապված խոսքի ազատության հետ։ Խոսեցիք խոսքի ազատության մասին, բայց հարցս վերաբերում է առհասարակ ատելության խոսքին եւ դրա զարգացմանը դինամիկային։ Տեսեք, դուք նշեցիք, որ մենք ունենք խնդիրներ, ես ուզում եմ նաեւ դուք ասեք, արդյոք 2018 թվականի 2019-ի համեմատ ինչ դինամիկա է ունեցել ատելության խոսքը, որտեվ ըստ ինձ ավելի է սրվել ատելության խոսքը եւ դա ավելի շատ խմբեր է սկսում ներգրավել, նշեցիք փաստաբանների մասին, այսօր արդեն այն ներգրավում է եկեղեցում, ինչը ես կարծում եմ անթույլատրելի է։ Այս կապակցությամբ խնդրում եմ ձեր մեկնաբանությունները։ Երկրորդը, ես հարցս ուղղված է պետական համակարգին, մենք անընդհատ խոսում ենք պետական համակարգի արդյունավետ աշխատանքի մասին եւ այս համատեքստում շատ կարեւոր է հասկանալ, թե արդյոք այսօր ինչպես է սպասարկում բնակչությանը քաղաքացիներին պետական համակարգը, որը ներառում է տեղեկություններ ստանալու մարդկանց իրավունքը, ներառում է հարցումներ անելու եւ ժամանակին ստանալու քաղաքացիների իրավունքը, վարչական ծանոթությունները եւ առհասարակ պետական համակարգում մարդկանց սպասարկումը կելու մշակույթը, որի մասին խոսվել է 2 տարի, եւ այս իմաստով կցանկանայի ունենալ տեղեկություններ։ Եվ երկրորդը, ես արդարադատության փոխնախարար Տիկին Գալյանին նոր հարց ուղեցի, ինչին նա չպատասխանեց։ Խոսքը վերաբերվում է պատժից վաղաժամկետ պայմանական ազատելուն, եւ հարցը հետեւյալն էր. լինում են դատապարտյալներ, ովքեր դիմում են պատժից վաղաժամկետ ազատվելու համար, սակայն պրոբացիան նրանց տալիս է դրական եւ բացասական եզրակացություն, որը դիտարկվում է միայն պատժից վաղաժամկետ ազատելու համար, բայց չի դիտարկվում, օրինակ, պատիժը մեղմելու, չկրած պատժի մնացած մասը մեղմելու համար։ Ես այս մասով ստացել եմ բողոքներ եւ կցանկանայի նաեւ իմանալ ձեր տեսակետը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Սամսոնյան կարևոր հարցերի համար, վիրավորանքի եւ ատելության խոսքի հետ կապված։ Դե իհարկե համացանցում այս երևույթը ցավոք սրտի ունի մտահոգիչ պատկեր եւ կարծում եմ հրատապ միջոցներ են պետք կանխարգելելու համար։ Դա հաճախ հարց է տրվում, թե լավ ինչպես անենք, որպեսզի կանխարգելենք։ Դե օրենսդրական գործիքները հենց վերջում են ընդունվեցին, բայց ես կարծում եմ շատ կարևոր է նաև հանրային վարկագիծը, այսինքն բոլորի, նախ ինչպես նշեցի, մեր քաղաքացիները, մեր հայրենակիցները չներկաշվեն այդ քննարկումներին, եւ երկրորդը հանրային գործիչները իրենց խոսքով, պահվածքով այնպիսի, այսպես վարկագիծ դրսևորեն, որը չի գեներացնի կամ չի առաջացնի այսպես այդ վիրավորանքը կամ ատելությունը։ Սա կարծում եմ անխտիր վերաբերում է բոլորին, եւ դուք եկեղեցու հետ կապված նշեցիք, ես ասեմ ձեզ, որ այս վերջում իհարկե այդպիսի այսպես ալիք, նո լարվածության ալիք, այսպես ասեմ, այո, եղավ, բայց ես կարծում եմ, որ մենք պետք է համատեղ ջանքերով նաև նպաստենք, թույլ չտանք որևէ կերպ, որովհետև հայ առաքելական Սուրբ Եկեղեցին բացառիկ նշանակություն է ունեցել եւ ունի հայ ժողովրդի կյանքում, վեհապար հայրապետի հովապետությամբ, դա մշտապես է այդպես եղել պատմականորեն, եւ մեր ժողովրդի խորհրդանիշների հետ կապված ես կարծում եմ պետականությանը վերաբերող նաև մենք պետք է ունենանք առանձնահատուկ վերաբերմունք։ Երկրորդը, որ դուք նշեցիք պետական համակարգի արձագանքելիությունը, ես ասեմ ձեզ, որ ընդհանուր առմամբ որպես ընդհանուր գնահատական, եթե այսպես սկզբից գանք, կարող եմ ասել, որ 2018 թվականի մանավանդ ապրիլ-մայիս փոփոխությունները նպաստեցին, որ առավել հաշվետվողական լինի պետությունը, բայց
Դա կախված է նաև լինում առանձին իրավիճակներից, այսպես նաև զարգացումներից։ Օրինակ, մենք մի անցյալ տարի էլ ենք ունեցել իրավիճակներ, և այս տարի էլ հիմա էլ կոնկրետ ունենք, և բազմաթիվ են երբողոքները, որ պետությունը կամ պետական առանձին մարմիններից պատշաճ պատասխաններ չեն ստանում քաղաքացիները։ Դա վերաբերում է նախ, օրինակ, ռեսուրսների առումով կարող է կապվածնել, որ պետությունը պատրաստ չէ, որտեղ օբյեկտիվ պատճառով ինչ-որ մի իրադարձություն է առաջ եկել, որին պետությունը չէր կարող կանխատեսել դա։ Օրինակ, անցյալ 2018 թվականը ենթադրենք, մի անգամից շատ ահռելի ծավալի դիմումներ բերեց, որտև մարդկանց ակնկալիքները մեծացել էին պետությունից, և բայց նաև այնպիսի գործեր էին, որոնք երկար ժամանակ վաղուց արդեն փակված էին, օրենսդրական մեխանիզմները դրա չկային, դա բերում էր իր հերթին լրացուցիչ երկրորդ ալիքը բողոքների, որն էլ իհարկե նման հետևանքներ էր հանգեցնում։ Կան իհարկե դեպքեր նաև, երբ այո, մեզ լրագրողներն են դիմում, մեզ քաղաքացիներն են դիմում, որ պատշաճ պատասխաններ չեն ստանում կառավարման մարմիններից, դրանց հետ կապված մենք հետևողական ենք լինում, և մենք ունենք դեպքեր, որ անգամ առանձին դեպքերում աճ է նկատվում, այսպես նախորդ, եթե վերցնու համեմատական պատկերով այդ հարցերում։ Մյուսը պատճառ չպատասխանելու հարցերում։ Մյուսը ձեր հարցը վերաբերում էր պայմանական, դուք եթե կոնկրետ որոշիչ կոնկրետ դեպքեր ունեք, ես մենք դրանց պատրաստ ենք արձագանքել, ուսումնասիրել այդ խնդիրը, ես ձեզ ասեմ, քանի որ այստեղ էին նաև գործընկերները և քրեակատարական ծառայության ղեկավարը, և արդարադատության կոնկրետ փոխնախարարը Տիկին Գալյանը, ասեմ, որ իրենց այդ կոնկրետ այսպես շատ արդյունավետ համագործակցություն ունենք, և ներառական սկզբունքով են նաև մեր աշխատակազմը Տիկին Գալյանի հետ, ես ինքս կապի մեջ եմ, իհարկե շփվում ենք տարբեր մասնագիտական և առիթներով, ուզում եմ ասեմ, այդ կապը կարևոր է, և մենք կարող ենք նույնպես նպաստել խնդրի բարձրացմանը, քննարկմանը։ Պարզապես ասեմ, որ դարձյալ նշեմ, որ պայմանական վաղաժամկետ ազատման համակարգի առումով մենք ունենք լուրջ խնդիրներ, այսինքն այս համակարգը պետք է կայացնելու խնդիր ունենք, և դա պետք է ասեմ նաև, որ մենք նաև, դուք այստեղ հարց եք բարձրացում ծանր, եթե առիթ լինի կամ կարիք լինի կպատասխանեմ, այդ հիվանդության հիմքով նույնպես պատժից ազատելու հետ կապված խնդիրներ ունենք։ Միայն վերջին մասով արձագանք ունեմ, ես ուզում էի հասկանալ, արդյոք սա տարածված է, նաև դուք եք արձանագրել, թե ոչ, որ հաշվի են առնում միայն պատժից վաղաժամկետ ազատելու համար պրոբացիայի կողմից տրված եզրակացությունը, այլ նաև օրինակ պատիժը մեղմելու համար։ Հիմա նայեք, Տիկին Սամսոնյան, մենք երկրորդացիայի առումով առհասարակ երկու պարագայում էլ մենք խնդիրներ արձանագրել ենք։ Ես դրա համար եմ ասում, եթե դուք ձեր մոտ ունեք կոնկրետ խնդիր, կոնկրետ հարցադրում կամ իրավիճակ, մենք կարող ենք դրանք առավել մանրամասն քննարկել։